Ես նախբարոն Պողոսյանին մեկ հարց ուղեմ։ Արդյոք սահմանադրությունն է, գործող սահմանադրությունն է մեղավոր, որ Ալեքսանդր Սարգսյանը, նույնիսկ Սաշիկը փայ է մտնում եւ փոխված սահմանադրությամբ այլևս փայ չի մտնելու։ Պարոն Մինասյան, ձեր գործընկերը եւ գաղափարական ընկեր Արմեն Ռոստոմյանը ազգային ժողովում մի անգամ հայտարարեց Հրաշ Թովմասյանին ասելով չատլախ, արդյոք չեք համարում, որ չատլախի գրած սահմանադրությանը կողմ քննարկելով դուք եք չատլախանում։